Բարի երեկո նորից խանգարեցին եւ չկարողացանք սկսել ուղիղ եթերը, ուրեմն սկսում ենք այս եթերը աղոթքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ ըրկինս ես Սուրբ Եղիցի անուն քո, եկեղեցի արքայություն քո եղիցին կամքը որպես երկինս սևերկրի, ըսած մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարծիս մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտաբանած եւ մի տանիրս մեզի փորձությունալ փրկյազ մեզ իչարե, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիդյանս հավիդենից ամեն։ Խնդրում եմ միացողներին տարածել, սփռել այսօրվա ուղիղ հերարցակումը, Աստծո ձայնը հաղորդաշարը ուղիղ եթերում է եւ բնականաբար մենք պետք է անպայման ուրեմն քննարկումներ ունենանք ձեզ հետ։ Այսօր ես պետք է որոշ նյութեր խոսեմ եւ մասնավորապես պետք է խոսենք այսօրվա իրավիճակից, որը ստեղծվել է։ Մասնավորապես բազմաթիվ նյութեր են հրապարակվել եւ բոլորս շատ լավ գիտենք այն կարևոր իրադարձության մասին, որը վերաբերվում է Մայրաթորի օրվա այս չարապար գահակալին, որի դեմ այսօր նաեւ հարուցված է քրեական գործ եւ պատկերացրեք, որ սա շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ ես պետք է հասկանամ, որ այսօրվա դրությամբ ինչ որ տեղի է ունենում եկեղեցու մեջ, համահունչ այն բոլոր գործառույթներին, որոնք տեղի են ունենում նաեւ պետության մեջ, իսկ պետության մեջ մենք շատ լավ հասկանում ենք, որ այսօր կատարվում է մի պարզ իրողություն, մի պարզ գործընթաց, որը ինչպես բոլորս էլ տեսնում ենք, հները կամ նախկինները կամ Ռուսաստանի Դաշնության ծառայության հատուկ ծառայությունների կամ էլիտաների ուրեմն կողմից նշանակված դրովի այդ մարտիկ, որոնք իրենց կոչել են Հայաստանում իբրև ընդդիմություն, փորձում են հետադարձ ճանապարհ ունենալ եւ վերադառնալ Հայաստան, վերադառնալ ուրեմն Հայաստանի Հանրապետություն, որպես արդեն նոր կարգավիճակի մեջ իբրև իշխանություններ։ Այ ամբողջ պատմությունը այստեղ մենք դրա մեջ պետք է գտնենք, սիրելի ժողովուրդ։ Եվ պետք է տեսնանք մի ահավոր, մի սարսափելի պատկեր, որ ամեն գնով մարդիկ փորձում են ուրեմն սևացնել օրվա իշխանության այս բոլոր գործողությունները, որոնք արվել են այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության համար, եւ նրանք փորձում են ուրեմն ամեն ինչը նսեմացնել, հասնել այն աստիճանի ուրեմն, որ ժողովուրդը չկարողանա ճիշտ կողմնորոշվել։ Նույնիսկ լսեցինք, որ Սամվել Կարապետյանը հետեւյալ խոսքերն է ասում իր ասոլիսի ժամանակ, չգիտեմ, ասոլիս էր թե իր հանդիպում էր իր իբրև թե ընտրողի հետ, որտեղ որ նա հայտարարություն է անում այն մասին, որ ուղեղ չունեն մարդիկ, ովքեր որ հարցեր են ուղում, որ շատ են կառուցում այսօրվա Հայաստանում դպրոցներ, հանրակրթական մանկապարտեզներ, հիվանդանոցներ, չգիտեմ, ճանապարհներ են շինվում, ասում է ուղեղ չունեն, դրա համար են կառուցում։ Այսինքն նման անհետեցություններ լսեցինք, սիրելի ժողովուրդ, որ պետությունը երբ որ իրականացնում է պարզ իրեն վերաբերող այն բոլոր գործառույթներին, այստեղ էլ ընդդիմանում են, այստեղ էլ են ընդդիմանում եւ չեն ուզում, որ պետությունը փաստորեն ի վիճակի լինի, այսինքն նրանց տեսլական ինչպես է, որ նրանց պատկերացումները հետեւյալն են, որ պետության գործը չի դպրոց կառուցել, պետությունը դա չպիտի անի։ Պետության գործը չէ ճանապարհները շինել, պետության գործը չէ մանկապարտեզներ, հիվանդանոցներ կառուցել կամ վերանորոգել, ոչ։ Իրանց համար կարևոր է, որ պետությունը իրենց հասկացողությամբ դա լինի բռնապետություն, որը որ ճնշի քաղաքացուն, պարզ, եւ ստիպի քաղաքացուն ուրեմն լինել
ստրուկի կարգավիճակով պետության մեջ եւ ոչ մի արտոնություններ, ոչ մի իրավունքներ չունենա։ Սա շատ հստակ է։ Եվ երբ որ տեսնում ենք, որ պետության մեջ ուրեմն գործառույթներ են իրականացվում եւ դրա վրա էլ փորձվում է ուրեմն ինչ որ պիտակներ փակցնել այս գործառույթներին, ուզում են ցեղ շփրտել, չգիտեմ, դրա վրա էլ քաղաքական, տեսեք, աննորմալ չէ բանը երևույթ է, քաղաքական իրենք դիվիդենտներ հավաքեն։ Քաղաքական դիվիդենտը դու ոնց ես հավաքում, եթե դու պախարակում ես պետության գործառույթը։ Սա ոչ թե մենակ տրամաբանական չի, սա աննորմալություն է, սա ուղղակի աննորմալություն է։ Ես sense բան չեմ կարող լսել ոչ միտեղ, այսինքն այդ աստիճանի է ամեն ինչը հասել, որ արդեն մենք ոնց որ ասած նույնիսկ ուրիշ բան ես չեմ կարող պատկերացնել, ուրիշ բան։ Չեմ կարող պատկերացնել մի բան, եթե պիտի տեսնամ այս ամբողջ բանի մեջ մի երևույթ, որտեղ որ ժողովուրդը գոհ է, ուր որ գնում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության, ուրեմն այս քաղաքական ուժի բոլոր ներկայացուցիչները, ովքեր որ պիտի մասնակցեն ընտրություններին, դրանցից բոլորը գոհ են, դժգոհություն չի լինում, ոչ մի բան չկա, որ մենք տեսնանք, որ մարդիկ չեն գալիս կամ չեն աջակցում կամ իրենց, ասենք, խոսքը չեն ասում, դրական։ Հակառակ դրան մենք չենք տեսնում մեկ հատ հոգի, մեկ հատ մարդ, որը շահագրգռված չէր, որ հավաքվել էր, ասենք, ինչ որ մի ընդդիմության այս կողմից, չակերտավոր ընդդիմության կողմից հրավիրված հավաքներին, բոլորը գալիս են շահագրգիռ, այսպես ասած, մոտիվացիան դա է, որ դրանք կամ ֆինանս են ստանում, կամ ինչ որ հեռահար նպատակներ ունեն, ապագայում պաշտոններ վարել եւ այլն եւ այլն։ Այսինքն ինչ է պատկերը։ Պատկերը, որ իրականության մեջ ընտրապայքար գոյություն չունի Հայաստանում, չկա ոչ մի պայքար։ Պայքարը ուր է։ Եթե այս մարդիկ ֆեյք մարդիկ են, ովքեր որ ես հիմա կմիացնեմ ձեզ, եւ ահավասիկ դուք պիտի դա դիտեք, սիրելի ժողովուրդ, թե ինչ վերջը, ուրեմն շոկային է դա, երբ որ տեսնում ես, որ արդեն բանը բանից անցել է, որ արդեն ինչ աստիճանի մարդիկ իջնում են, ինչ զայնագրություններ են մեջտեղ ելել։ Ինչ զայնագրություններ, այսինքն այդ բոլոր իրենց խոսակցությունները ուղղվեց։ Ուրեմն բոլոր այն խոսակցությունները, որոնք համացանցում են, մենք փորձում ենք միացնել, հայտնվում սա ցույց է տալիս, որ այս մարդիկ, ովքեր որ խոսում են, նրանք դրանից մենակ ուղղություն ուզում են քաղել, իրենց համար միևնույն է ում համար աշխատեն, ոչ մի բարոյական սկզբունք չունեցող մարդիկ են եւ դրանք անում են այդ բանը, որ զուտ իրենց, այսպես ասած, ձերքի գումարը ունենան, չգիտեմ, իրենց նպատակը ընդամենը դա է։ Դրանից նյութական օգուտ քաղել, ինչու՞ չէ, նաև որոշ մարդկանց համար էլ ապագայի համար մտածում են, որ նրանց գործերը պիտի դասավորվեն, դրանք պիտի լավ ապրեն, պիտի ինչ-որ աշխատանք ունենան եւ այլն, այս համակարգի մեջ։ Այ ամբողջ պատմությունը, սիրելի ժողովուրդ, դրա մեջ է։ Բայց իհարկե մենք ինչ ենք տեսնում։ Մենք տեսնում ենք, որ իրանց մոտ ոչ մի բան չի կարող ստացվել։ Չի կարողանում բացվել, բացվեց, տեսեք, փակվեց, որովհետև չի միանում, ինչ որ չեմ հասկանում, ինչու չի միանում։ Բոլոր դեպքերում, սիրելի ժողովուրդ, այդ նյութը, որը ես անպայման ձեզ պիտի ցույց տամ, ինչ որ տեխնիկական ուրեմն խնդիր կա եւ չեմ կարողանում միացնել, բայց դա շատ կարեւոր է։ Շատ կարեւոր է, որովհետեւ սրանով ամեն բան ասվում է, որ շատ կոնկրետ մարդիկ գործում են հանուն նրան, որ պետությունը ձեռից գնա։ Մեր ժողովուրդը պիտի դա հասկանա, որ Փաշինյանին այլ ընտրանք չկա, քաղաքացիական պայմանագիր կուսակցության այսօրվա գործառույթները, որոնք նրանք այդ տարիների ընթացքում իրականացրել են եւ փաստորեն Հայաստանի մեջ արդեն սկսվել են դրական շոշափելի եւ այս բոլոր երևույթները, որոնք ուղղված են այս դրականի
դեմ, նրանք ուղղված են ձեր դեմ։ Ես դա ուզում եմ ձեզ ասել, եւ շփոթված վիճակ ունեն մարդիկ, շփոթված վիճակ ունեն, որտեվ չեն կարողանում հասնել իրենց ուզածներին, չեն կարողանում հասնել իրենց ուզածներին։ Դա գիտեք ինչ է։ Սա նշանակում է, որ Հայաստանում մեր ժողովուրդը գնալու է ամսու 7-ին, հունիսի 7-ին ընտրություններին, ցույց է տալու, որ մեր երկրում ցանկություն չունեն ժողովրդի մեծ մասը վերադարձը նախկինների, որտեվ այս սրված վիճակը, որ արհեստականորեն սրված է, հա, իրենց կողմից, վկայում է դրա մասին, որ նրանք ուզում են ոչ թե պայքարեն գաղափարապես կամ այլընտրանք առաջարկեն, եւ սա անում են գրագետ ձևով, քաղաքական ձևով են անում, ոչ, ռնդկոպալ ձևով, խուլիգանական մեթոդներով, կեղծիկով, կաշառքով եւ այս բոլորը ապացուցված է, այսինքն կարիքը չունի ենթադրել կամ դրա մասին խոսել նույնիսկ, քանի որ այս բոլորը կա, այս նյութերը կան, սիրելի ժողովուրդ։ Հետևաբար ինչի մասին է խոսքը։ Խոսքը շատ պարզ բանի մասին է։ Մենք յուրաքանչյուրս էլ պետք է հասկանանք, որ Կտրիչ Ներսիսյանը, որը գլխավոր ֆիգուրանտն է այս հանցագործության, նախընտրական հանցագործության, որտեղ դրանք ուզում են հրահրել այդ ընտրական անցանկալի զարգացումներ։ Այդպես են մտածում, եթե իրենց նպատակին չհասնեն, այսինքն ոչ մի արդյունք չգրանցեն ընտրություններով, ապա խժդժություններով ուզում են գրանցել այնուամենայնիվ արդյունք։ Եվ կարծում եմ, որ նրանք Ռուսաստանի Դաշնության հետ ունեն պայմանավորվածություններ այդ շրջանակներում։ Որովհետև այս մարդիկ պիտի հասկանան, որ չունեն հետևորդներ, եթե ունենային, կարիք չէր լինի այդպիսի ջանք թափել, այդպիսի աշխատանք թափել, ժողովուրդ հավաքագրել։ Չէր լինի դրա կարիքը։ Բայց նրանք այդ ջանքը թափում են, ժողովուրդն էլ հավաքագրում են։ Ինչի համար են դա անում։ Անում են շատ պարզ բանի համար։ Քանդելու համար, Հայաստանը Ռուսաստանին հանձնելու համար, իրենց համար ապագան կերտելու, կոծկելու բոլոր ապագայում, հա, այդ հանցագործությունների համար, որոնք պիտի պատասխան տան, վերջի վերջով այդ օրը պիտի գա, չէ՞։ Այսինքն, որպեսզի դա տեղի չունենա, չգա հասնի այդ օրը իրենց վրա, որ դրանք կանգնեն արդարադատության առաջ, պահպանեն ինչքան հնարավոր է այն ինչ որ գողացել են, ինչ որ տալանել են պետությունից եւ ավելի շատ ուրեմն նորից սկսեն այդ տալանով եւ գողությամբ զբաղվել։ Այ իրանց միակ մոտիվացիան, ոնց որ ես տեսնում եմ, դա է։ Ուրիշ որևէ նրանք մոտիվացիա չունեն այս մարդիկ։ Հայաստանի մեջ մի բան կա, մի հիվանդություն կա, ասում եմ, Կտրիչ Ներսիսյանը այդ հիվանդության արմատն է, պղծության արմատն է։ Կտրիչ Ներսիսյանը ապարոյական մթնոլորտի երաշխավորն է Հայաստանում։ Կտրիչ Ներսիսյանը խժդժությունների քավորն է։ Որտեղ որ դուք պտտվեք, պիտի տեսնաք ականջները Կտրիչ Ներսիսյանի։ Ամենտեղ նա խառնված է, ամեն ինչի մեջ խառնված է։ Ինչքան որ կա Հայաստանի մեջ հանցագործ, դրանք բոլորը, դրանց բոլոր թելերը տանում են ուղիղ Էջմիածին։ Ում մոտ են տանում, Կտրիչ Ներսիսյանի մոտ են տանում։ Հիմա դուք տեսաք, համոզվեցիք, որ տարիներ շարունակ Տեր Սահակը այս եթերներից բոլոր հնարավոր միջոցներով մի միտքներ ընդամենը փոխանցում ձեզ։ Այդքան երկար տարիներ խոսելով ես բացատրել եմ, որ գլխավոր հրեշը, հիվանդության արմատը, չարության կենտրոնը, պղծության աղբյուրը, այս բոլորը այս մարդն է։ Այս մարդն է, որը Էջմիածինը արևանգել է։ Իր հանդիպումը Սամվել Կարապետյանի հետ։ Բոլորդ էլ տեսակ, հա։ Այսինքն հրահանգ ունի, Ռուսաստանից հրահանգ ունի, ամեն ինչ անել, որ Հայաստանում փոփոխություն լինի, ի նպաստ Ռուսաստանի Դաշնության, ուրեմն այդ շահերին։ Իա նպատակը դա է այսօր Հայաստանի մեջ այս գործին կավոր լինել եւ հասնել այդ նպատակին։ Որտեւ այդպիսի մարդկանց մեջտեղ են բերել հանել, ցանկացած ընդդիմադիր, եթե նորմալ ընդդիմադիր հայացքներ ունեցող լիներ, այսինքն իր
բանը լիներ ծրագիրը, որը որ ինչ որ նորություն այսպես ասած կլիներ ժողովրդի համար կամ այդ ուժը այլ ընտրանք կլիներ, որը որ ավելի լավ առաջարկներով հանդերձ կգար, այդ թվում նաև տնտեսական բնակավարում։ Ապա այստեղ կլիներ պայքար։ Օրինական գետնի վրա ոչ թե փողով մեկին բերես կամ հերախոսները, որ բոլորի գաղտնալսվել է ուրեմն եւ դրանց այս խոսակցությունները ցույց են տալիս, որ հետևորդ չունեն, որսում են մարդկանց այստեղից այնտեղից հավաքելով, խափելով, համոզելով Եվ այդ իմաստով գիտեք ինչ, շատ կարևոր է, որ որոշ մարդիկ, ովքեր ուզում են խոսել այսօրվա իրավիճակի մասին, քաղաքական, պետք է դա շատ լավ ուրեմն նկատի ունենան, որ քաղաքական ընդդիմություն գոյություն չունի Հայաստանում։ Չկա։ Ռուսաստանից թելադրանքով խուլիգանները, նախկինները, ավազակները, Կտրիչ Ներսիսյանի խավորությամբ եւ գլխավորությամբ փորձում են Հայաստանում հակապետական գործընթացներով, ցանկացած իրենց համար ընդունելի սցենարներով, արուն կհեղվի, մարդիկ կսպանվեն, Հայաստանը անկախությունն ու պետականությունը կկորցնի, այդ բոլորի ամեն ինչի գնով հասցնեն իրենց մուրազին իրենց նպատակին։ Էս է։ Ընդամենը սա է, դրա համար ժողովուրդը տեսնալով էլի խանգարում են։ Ես ուզում եմ այստեղ նաև մի հատ ռոլիկ միացնեմ, ռուսական ուրեմն բանն է, կոմենտարիաներով ռուսերեն է եւ շատ կարեւոր է, որտեղ սա մեզ համար պետք է այդ կարծիքը իմանանք, հա։ В рамках армянского законодательства и находиться под юрисдикцией Армении. По поводу любимчика армян России Роберта Кочаряна, премьер-министр Армении Никол Пашинян заявил: Роберт Кочарян должен сидеть в тюрьме. Самое большое обвинение в мой адрес, на которое мне очень сложно ответить, почему Роберт Кочарян находится на свободе, сказал Пашинян. Напомним, что Кочарян проходит по делу о злоупотреблении властью и содействии свержению конституционного строя при привлечении армии. Շատ լավ։ Ուրեմն այս կարևոր խոսքը, որը արդեն տարածում է նաև Ռուսաստանի Դաշնությունում եւ Ռուսաստանի Դաշնության մեջ, այս հարցն է քննարկվում, որ Նիկոլ Փաշինյանը ընդունում է այն պարզ ճշմարտությունը, որ Հայաստանում արդարադատությունը չի հաղթել։ Առայժմ այդ մաֆիան ամեն կերպ ուրեմն ջանք է գործադրում, որպեսզի անպատիժ մնան եւ որպեսզի վերջնական բարոյական մտնել Ուրեմն սիրելի ժողովուրդ, նորից խանգարեցին։ Ուրեմն այս մտնոլորտը, որը որ դեռ մնում է գաղջ, այն իմաստով, որ պետության մեջ դեռ ամեն ինչ շիտակ չէ, ամեն ինչ օրինական չէ, քանի որ դեռ մաֆիան գործում է Հայաստանում եւ սանձարձակ են գործում։ Եվ ապացույցը այն կեղծ ընտրարշավը, որ իբր թե նրանք քաղաքական ընդդիմության քողիտակով գողավազակներ են, որոնք ուզում են Հայաստանի մեջ ուղղակի վերցնել ուժով ամեն գնով իշխանություն։ Այս սա է ամենամեծ խնդիրը, եւ որ այս ամենի գլխավերևում կանգնած է Մայր Աթոր Սուրբ Էջմիածնի այս ամենի գլխավերևում կանգնած է այդ տականքը, որ իրան անվանում է ամենայն հայոց կաթողիկոս։ Այս տեղից է գալիս բոլոր այս արատավոր երևույթները։ Եթե դա հաղթահարեն, այսինքն եթե այդ մաֆիան Հայաստանում վերջապես պարտություն, եթե այդ մաֆիան Հայաստանում վերջնական պարտություն կրի, սիրելի ժողովուրդ, եւ եկեղեցին մաքրվի, ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակ անց անչանանչելի կդառնա պետությունը եւ մեր ժողովուրդը արդեն կզգա, որ իսկապես լուրջ փոփոխություններ են, դրական փոփոխություններ են տեղի ունեցել։ Բայց այս երկուսը պիտի տեղի ունենա, այսինքն մաֆիային պետք է հաղթել եւ պետք է մաքրել եկեղեցին։ Ես համոզված եմ, որ այս ընտրությամբ այս ծրագիրը, որ ներկայացվել է ժողովրդի դատին, նախընտրական ծրագիրը քաղաքացիական պայմանագրի կուսակցության, որը շատ լուրջ ծանրակշիռ ծրագիր է, նախընտրական ծրագիրը, եւ եթե այս ծրագրին համահունչ շարունակի գործել նոր ձևավորված կառավարությունը եւ ամբողջ այդ պետական համակարգը, ես համոզված եմ, որ շատ կարճ ժամանակ անց անչանանչելի կդառնա պետությունը Հայաստանի։ Ես
կասկած չունեմ դրա մեջ, որովհետև այս մարդիկ ունեն պոտենցիալ երկիրը դնելու ճիշտ ուղղությամբ։ Եվ փաստորեն այս տարիների մեջ տեղի ունեցած ոչ դրականը շատ բաց էր մնացին։ Հենց դրա պատճառով է, որ այդ երկու գործողությունը տեղի չի ունեցել։ Այսինքն մաֆիայի դեմ պայքարը վերջնական հաղթական փուլի մեջ չի թևակողել, չի պարտվել մաֆիան Հայաստանում։ Եվ երկրորդը, որ եկեղեցին չի մաքրվել։ Այս երկուսն են մնում։ Մնացած տնտեսական, սոցիալական, մնացածը կրթական, տնտեսական, սոցիալական դու բոլոր ծրագրերը, որոնք ծրագրի մեջ բոլոր այն կետերը, այն դրույթները ոչ մենակ իրատեսական են, ես կարծում եմ նրանք բոլորն էլ արդեն պետք է ժողովրդի համար շատ պարզ դառնան, որ դա իրականություն պիտի դառնա։ Որտեվ արդեն իսկ ոնց որ ասած փորձած թանը փորձ մածունից լավն է, տեսել է ժողովուրդը եւ համոզված էր,